Ողջունում եմ Չիբուխչյան լայվ YouTube-յանի մելեքի հետևորդներին, հուսով եմ լավ եք եւ այսօր մեզ հյուրընկալել է մեր ալիքի լավ բարեկամ, քաղաքական վերլուծաբան, պատմաբան Արմեն Հովհաննիսյանը, շնորհակալ եմ Արմեն ջան քո ժամանակի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Կարևոր է որ այսօր Արմենի հետ ենք հանդիպում, որովհետեւ պատմական հայացք պետք է նետել նաեւ որոշ հարցերի հետ կապված եւ այսպես շատ չձգելով չեմ կարող չսկսել մայիսի 9-ի շքերթից եւ առաջին հարցը, որ ինձ հուզում է, ճիշտ ասած, ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ Ալիևը մի տեսակ հետաքրքիր կոմբինացիա խաղարկեց։ Սպասեց մինչև այն պահը, երբ որ Փաշինյանը կհաստատի իր գնալը, կարծես թե, եւ անմիջապես հայտարարեց, որ ինքը չի գնալու Մոսկվա։ Բնականաբար ավելի հետաքրքիր դեմ տալ եւ ուրեմն խայտարակ անել Փաշինյանին այս իմաստով հնարավոր չէր պատկերացնել, որովհետեւ ըստ էության աշխարհը այսօր չի նայում Վուչիչի կողքնանստելու, թե Ֆիցոյի կողքնանստելու, Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտում միշտ համեմատության մեջ է դնելու Հայաստանի եւ Ադրբեջանի պահվածքը, հա, մեծ առումով էս իմաստով, բնականաբար։ Ճիշտ է, Վուչիչը մեծ դժվարությամբ հասավ Մոսկվա, բայց օրինակ Օրբանը, ինչքան էլ էսպես իրեն ճեղում է հանում Պուտինի, բայց մեծ հաշվով տեսանք, որ շատ գեղեցիկ ձևով Օրբանը չի գնում ուրեմն Մոսկվա։ Հələ Ֆիցոյի հետ կապված պարզ չի, Հնդկաստանի նախագահը, վարչապետը չի գնում Նարենդրա Մոդին, պաշտպանության նախարարը չի գնում։ Եվ այս իմաստով դու տեսնում ես այստեղ այսինքն արևմուտքի աչքերում Հայաստանը Փաշինյանին վարկաբեկելու մտածված կոմբինացիա Ալիևի կողմից։ Իհարկե, որտեվ հիմնական նպատակը Ալիևի հնարավոր հարվածի դեպքում Հայաստանին նվազագույն բացասական ֆոն ստանալ աշխարհում։ Դրա համար պետք է Հայաստանը մեկուսացնել։ Սերտորեն աշխատում է Ալիևը այդ ուղղությամբ, աշխատում է Չինաստանի հետ, աշխատում է Իրանի հետ, աշխատում է Արևմուտքի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ առանձին, Եվրամիության եւ Եվրամիության երկրների հետ փորձում է աշխատել առանձին, Ռուսաստանի հետ աշխատում է առանձին։ Եվ իրեն համար սա շատ լավ հնարավորություն է հաջորդ անգամ, երբ եվրոպացիները մատթա տան եւ իրեն պահանջեն պարկեշտ պահել, օրինակ Հայաստանի նկատմամբ, ինքը հիշեցնելու է, որ Հայաստանը այն երկիրն է, այն հազվագյուտ երկրներից է աշխարհում, որ օրինակի համար մասնակցեց շքերթին։ Սա շատ մեծ խաղաթուրդ է, որը ինքը օգտագործելու է Հայաստանի մեկուսացման հասնելու ճանապարհին։ Այստեղ երբ որ դու ասում ես վարկաբեկել, Արմեն ջան, Փաշինյանի աշխարհում համար մեկ վարկաբեկողը ինքը Փաշինյանն է, հա։ Ոչ ոք ինչ չի կարող համոզել, որ կենսական անհրաժեշտություն կար Հայաստանի Հանրապետության համար, ինչ որ սպառնալիքից սկսած մինչև ինչ որ բոնուսներ, որ նա պետք է գնար։ Եթե չգնար, այս ամեն ինչ խոսակցությունը անիմաստ կլիներ, մենք այլ թեմաների համար իրենք քննադատեինք։ Ուրեմն գնում է եւ բնականաբար, եթե դու ունես թշնամիներ, քո թշնամիները պիտի օգտվեն քո բոլոր թույլ կողմերից։ Մոսկվա գնալը սարսափելի հարված է Հայաստանի պրեստիժին։ Նա կես նոր դաշնակից չի ձեռք բերում դրանով, կես գոնե ասենք ասել, այ գնաց դրա փոխարեն մենք հիմա Ուգանդայի հետ կարծես թե սկսել ենք ավելի լավ հարաբերություններ ունենալ, Ուգանդան անունը այլ կերպ է հիմա, չկա այդպեսի բան։ Դրա փոխարեն այն երկրները, որոնք ամեն բան անում են, որ Հայաստանը վերապրի այս ծանր շրջանը եւ շանս ունենա ապագային, վերն ասած դա վիրավորանք է իրենց համար Փաշինյանի գտնվելը այդ խայտարակ միջոցառմանը, որը կոչվում է մայիսի 9-ի շքերթ։ Իսկ տեսնում ես այստեղ, որ օրինակ նույն Պուտինը այս առումով կարող էր եւ այսինքն մեծ հաշվով Ալիևի հանդեպ բացարձակ ինչ որ նեղանալու խնդիր չունի եւ մեծ հաշվով կարծում չեմ բացառում, որ Պուտինի հետ էլ համաձայնեցված լիներ այս քայլը, որովհետեւ ամեն կերպ ինձ մոտ տպավորություն է, որ փորձում են այնպես անել, որ ընդհանրապես արևմուտքը այլևս թքած ունենա ուրեմն Հայաստանի վրա։ Կա այդպիսի տպավորություն, որ անգամ այստեղ Իհարկե կա, եւ դա երկկողմանի աշխատանք է։ Իրենք ամեն բան պետք է անեն, որ Հայաստանում հանրությունը հույսերը կտրի։
Եվրոպայից եւ արևմուտքից եւ արևմուտքում բույսերը կտրեն Հայաստանից։ Սա երկկողմանի գործողություն է, ակտ է, որ ըստ որում այդ երկու գործողությունները իրար փոխօգնում են եւ իրար լրացնում են։ Որքան սառի արևմուտքը Հայաստանի նկատմամբ այնքան հեշտ կլինի հայ հանրությանը ապացուցել, որ բոլոր այդ սպասումները սին են, ավելորդ են, հա, չարժի արևմուտքի վրա կողմնորոշվել եւ որքան Հայաստանի Հանրապետության ներսում այդ տենդենսները դեպի Եվրոպա, եվրոինտեգրացիա թուլանան, արևմուտքը ավելի սառելու է։ Այսինքն սա բավական լավ մտածված ռազմավարություն է։ Սա նույնիսկ բան չի, մարտավարական բան չի, սա ռազմավարություն է։ Իրենք ռազմավարական առումով, այո, որոշել են բանին կներեք անասունին նորից քշել գոմ, փախած անասունին իրենց պատկերացրան, որտեղ ավելի լավ իրենք մեզ չեն վերաբերվում։ Իրենց համար Հայաստանը ոչինչ է, հայ ժողովուրդը ոչինչ է, հա, եւ իրենք այդ հարցը լուծում են այսպեսի դրով։ Հիմնավորելով, թե ինչու է ինքը գնում Մոսկվա, կարծում եմ Փաշինյանը խոստովանություն արեց, որ ինքը երբեք էլ չի պատրաստվել գնալ Արևմուտք։ Կարծում եմ լսել ես հիմնավորումը ազգային ժողովում, եւ որ հարց տվեցին, ասեցին, որ բա Արևմուտքի մեր գործընկերները եւ այլն չեն հենց հատուկ էլ իրենց падգամավորը հարցը տվեց, մտածում եմ կարծես թե հենց մտածված էր միանշանակ, այո, պատահական հարցեր չեն տալի իհարկե, այն էլ ոմանք հատկապես է որ նայում ես բանից ազգային ժողովի այդ հարց ու պատասխանին մեկ-մեկ խոսում են էլ ինչ որ մի հատ ուղղորդված հարցով եւ ըստ էության Փաշինյանը ասեց մենք երբեք էլ չենք ասել որ պետք է խզենք հարաբերությունները Ռուսաստանի։ Մենք բալանսավորող եւ բալանսավորված, չգիտեմ ինչած քաղաքականություն ենք վարել։ Ըստ էության տես, խնդիրը որն է, որ մենք ասում ենք մեր մի դաշնակ մեր մի ուղղության հաշվին մյուս ուղղությունը չենք վտանգելու, հա, եւ այլն, այսինքն մենք Մոսկվայի հաշվին, ուրիշի հաշվին հարաբերություն չենք կառուցելու եւ այլն։ Հիմա ակնհայտ է, չէ, որ Եվրամիություն հələ դեռ ինչ որ մի հատ դատարկ օրենք էին ընդունել, այսինքն այդ ժողովուրդը չէր ասել այդ օրենքը ընդունի, որ բալանսավորող եւ բալանսավորած քաղաքականություն բարես, հանրակրվեի պետք էր դրվել այդ ամենը, եւ իրականում ինչ տեղի ունեցավ։ Ստացվում է այնպես, որ Փաշինյանը խոստովանում է, որ ինքը երբեք էլ չի պատրաստվել գնալ Եվրամիություն, որովհետեւ մենք գիտենք ինչ ծանր էր վերաբերում Մոսկվան անգամ այն օրենքին, որը ոչ մի ուժ չուներ, հա։ Քանի անգամ զգուշացում եղավ, որ եթե դուք հանկարծ գնաք Եվրամիություն, կլինեն պատժամիջոցներ, տնտեսական պատժամիջոցներ եւ այլն, Հայաստանը կտուժի միայն դրանից բազմիցս տարբեր դեմքերով սկսած կոպերկիներից ասեցին։ Հիմա ակնհայտ է, չէ, որ եթե դու գնում ես Եվրամիություն, դա Մոսկվային դուրս չի գալու։ Այսինքն դու եթե մեկի հաշվին մյուսի հետ հարաբերություն չես կառուցում, նշանակում է դու երբեք չես գնում Եվրամիություն։ Տրամբանական է, չէ, որովհետև Մոսկվան դրան դեմ է։ Եթե դու գնում ես դեպի Եվրամիություն, Մոսկվան ասում է դու իմ հաշվին կառուցում ես հարաբերություն մյուսի հետ։ Եվ ամենակարևորը, որ Փաշինյանի համար ըստ էության սա ինքնախոստովանություն է, չես կարծում, որ իր համար ամեն ինչի ծիրը Մոսկվան է։ Այսինքն ամեն ինչը պետք է Մոսկվայով բալանսավորել, կարծես թե աշխարհում Մոսկվան է եւ մնացած աշխարհը։ Նախ մինչև մենք խոսենք հայկական ղեկավարությունից, մի հատ այսպեսի միտք, հա, ինչու են էլիտաները, այսպես ռեգիոնալ, հա, Արևելյան Եվրոպա, Հարավային Կովկաս գնում կամ չեն գնում Եվրամիություն։ Եվ առաջինը վախը չի ռուսներից, Ռուսաստանի ազդեցությունը չի, առաջնայինը ստանդարտների, կառավարման եւ իշխանությունը պահելու եւ իշխանության հասնելու նոր բարձր ստանդարտների եւ բիզնես շահերը եւ բիզնես շահերը համատեղելիությունն է։ Կոռուպցիան էլ է մտնում այդ ստանդարտի մեջ, որովհետեւ այնտեղ կոռուպցիայի հնարավորությունները քիչ են։ Չեմ ասում չկան, որտեղ բա կասեք, բա Օրբանը, բա Ֆիցոն, բա անուններ կտան, բայց իհարկե անհամատելի է այն սանձարձակությանը, որ տիրում է այն երկրներում, որոնք չեն գնում դեպի եվրոպականություն, որտեղ էլիտան կառավարող անում է ինչ ուզում է, բառացիորեն։ Կուզի մարդ կուտի, հա, կուզի չի ուտի, ասենք այդ իմաստով։ Կուզի ամբողջ երկիրը կթալանի, չուզի չի թալանի։ Հիմա մասամբ կթալանի։ Հիմա խնդիրը նա է, որ առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը ակնհայտ է եւ իր թիմակիցները հասկացել են, որ այն բարձր ստանդարտները,
որոնք առաջարկում է, որը ոչ թե առաջարկում է, այլ որը մասն է արևմտականացման Հայաստանի, կառավարման բարձր ստանդարտները, քաղաքական կուլտուրայի բարձր ստանդարտները եւ այլն, իրենց խելքի բանը չեն, իրենց հնարավորություններից շատ ավելին են։ Իսկ քանի որ իրենք չեն անում եզրակացություն, որ արեք իշխանությունը տանք էլ մարդկանց, որոնք ավելի ընկալունակ են, որոնց համար դա նորմալ է։ Իրենք ինչպես եւ Իվանիշվիլին, ինչպես սա, նա, Վուչիչը, այդ տիպի մարդիկ ասում են, չէ, արեք այդ թարգմանք այդ թեման, այդ հիմար անիմաստ թեման, շատ ավելի հեշտ է, հա, թեկուզ ապրելով վախի մեջ անընդհատ, ապրել այն ստանդարտով, որ գնում ես Կրեմլ, ոտքերը համբյուրում ես կայսրի ու կարող ես քո ժողովրդի հետ անել ինչ ուզում ես։ Օրինակ այդ բանավեճը ազգային ժողովում այդ խայտարակությունը, որ քաղաքական կարևոր չի է։ Գիտեմ ինչի համար է այդ կրկեսը, քեզ համար པարզ դարձավ, ինչի համար է այդ կրկեսը։ Հա, ես մի դետալ, որ ուզում եի ասեի կարդում։ Այդ այսպես ասած կատաղության ժամանակ ինչու մեղադրեց ընդդիմությանը խորհրդանական Փաշինյանը, ասես դուք գործակալ եք։ Մամուլն էլ գրում է, որ դուք գործակալ եք։ Մի հատ հարց տամ, որ երկրի գործակալ են։ Մամուլը ինչ է գրում խորհրդանական ընդդիմության, ասենք Թունիսի գործակալ են, Արգենտինայի գործակալ են, բոլորն էլ ասում են, որ իրենք ռուսական գործակալն են, Իհարկե։ Ակնհայտ է։ Դա ասում է մի մարդ, որը 2 օրից պետք է գնա Կրեմլ։ Այսինքն ինքը Եվ ԵԱՏՄ-ի արևով երթվում է։ Ինքը հասկանալով, որ կորցնում է մտավորական հասարակության են վերջին նշույլները աջակցության, որ կան, բոլոր մտածող մարդկանց, բոլոր կարող գործուն խավերի, հա, լինի ձեռներեց, ասենք մասնագետներ IT եւ այլն, կորցնում է, ընկել է հիստերիկայի մեջ, եւ իրան պետք է մի հատ նիշ դնել, որ ինչքան էլ ինքը Պուտինի ոտի տակ պարկած է, Քոչարյանի չափ պարկած չի, Սերժ Սարգսյանի չափ պարկած չի, ինքը մի քիչ ավելի հարմար դիրքում է պարկած։ Այդ հիստերիան, այդ կոմպլեքսից է բխում, որ իրենք կորցնում են հասարակության աջակցության ամենակարևոր շերտերը։ Իրենք մնալու են պետական ապարատի հետ այս կամ այն կերպ կապված մարդկանց եւ այն խավի չեմ ուզում պիտակներ կպցնեն, որը հայտնի է, որը Նիկոլի անունով երթվում է, կանայք որպես կանոն սպառնում են կենսականորեն կարևոր մարմնի մասերը իրաուտել եւ այլն։ Այդ խավի հույսին է մնալու, իսկ դա բացարձակ եւ դա ցույց տվեց Գյումրին, ցույց տվեց Փարաքարը, ցույց տվեց Երևանը, որ դա բացարձակապես չի երաշխավորում վերարտադրությունը։ Բացարձակապես։ Եվ դա է հիստերիկայի պատճառը։ Ինքը հասկանում է ինչ է անում։ Հա, հասկանում է ուր է գնում եւ հասկանում է թե ինչ ակումբ մնա։ Այսինքն ընկնող ռեյտինգն է պատճառը, մենք եւ ես համաձայն եմ քեզ հետ։ Որովհետեւ դու գնալով Մոսկվա 2 օր առաջ մարդկանց մեղադրում ես, որ իրենք այն երկրի լրտեսն են, ուր դու գնալու ես։ Գիտես, ես համաձայն եմ, Ալեն Սիմոնյանը ասեց Քոչարյանը ռուսական գործակալ է, ինքը ասեց դուք ռուս մամուլը գրում է, որ դուք գործակալ եք։ Ես ամենայն անկեղծությամբ ոչ մի հակադարձելու բան չունեմ Փաշինյանին, բայց կա մի կարևոր մի բան։ Այդ գործակալների իրենց ասած եւ մեր ընդհանուր տրամաբանությամբ մենք էլ ենք համարում, որ իրենք ծառայում են Ռուսաստանի շահերին, բայց անգամ այդ մարդկանց ժամանակ Հայաստանի եւ Ռուսաստանի առևտրաշրջանառությունը այս աստիճանի ստրկական չէր Հայաստանի համար եւ իրենք այդ նույն ռուսական գործակալները Փաշինյանի համոզմամբ իրեն ասում են դա եւ դա խայտարակություն է եւ նա կանգնում նրանց ասում է ռուսական գործակալներ դրա համար ես մեկը մեկին ասում թուրք-ադրբեջանական ես այն օրվա իմ լայվում ասեցի տղեկ մի վիճեք բոլորը ճիշտ եք որովհետեւ թուրք-ադրբեջանական գործակալը այսօրվա 20 թվականից հետո նույն ռուսական գործակալը նույն թուրք-ադրբեջանական գործակալն է համաձայն ես միանշանակ այդպես այդ երկրների ռազմավարական միավորումը ստանում է ոնց որ երկրորդ աշխարհամարտի ժամանակ ինչ տարբերություն մարդը իհարկե տարբերություն կա բայց գերմանացու տեսակետի սա անգլիական լրտես էր սովետական լրտես էր թե ամերիկյան լրտես իր համար նույն բանն էր համարյա չէ թշնամական բան է հիմա նույն բանն է իրանք մի բանի դաշինքի լրտեսներ են հա հիմա կարող է ներբություններ կան ներքին գործի տակ
բայց դրանք կսրվեն հետո, երբ որ դաշիկը քանդվի, Ախր այսօր դա ցավոք այսպես սրտի է։ Արմեն ջան, տրամաբանություն գես որ ոնց որ եղել է 30 տարի, մենք նույն իրավիճակում ենք, բոլորը պայքարում են Պուտինի դաբրոյի համար։ Այդպես է ստացվում։ Այո, այո, եւ կա այդ հայկական վերնախավի այդ համոզմունքը, որ առանց Մոսկվայի որոշման Հայաստանում ղեկավար չի կարող ոչ մնալ, ոչ փոխվել, 90-ական թվականներին ես դա լսում էի այն ժամանակ երիտասարդ ուսանող, այսպես կոչված հրշականների ծևի շրջապատից։ Բառացիս աչքերիդ մեջ նայելով ասում էին, ինչքան դու ստպրտաս Մոսկվան է որոշելու։ 30 քանի տարում ոչ մի բան չի փոխվել Արմեն ջան։ Ոչ մի բան, սերունդներ են մեծացել, որ արդեն նոր ծնվել են դրանից հետո, իրենք ընտանիք ունեն, երեխաներ ունեն, դեռ ոչ մի բան Հայաստան չի փոխվել։ Իրենք վերնախավը պայքարում են, դու շատ ճիշտ ես ասում, այդ յառլիկը, չէ, ռուս իշխանները գնում էին ոսկե հորդայից յառլիկ էին ստանում, այսինքն կառավարելու սերտիֆիկատ հիմա կասեի։ Իրանք գնում են Մոսկվայից սերտիֆիկատ ստանան։ Այդքան բան, իրենց ուրիշ ոչ մի բան չի հետաքրքրել։ Այո։ Նիկոլը լինի, իրեն քննադատողները լինեն։ Ես մի բան ասեցի, կարծում եմ իրենց համար սա վիրավորական է, բայց փաստ է։ Այդքան որ Վարդանին Ղուկասյան Գյումրի քննադատում են եւ շատ ճիշտ բաներ են ասում, հարցը դա չի։ Իհարկե։ Հիմա եթե հանգարց Պուտինը իրեն կանչեր, վազելով գնալու էր, չէ՞։ Իհարկե։ Բայց տարբերություն։ Առա Հա, այս այլ վազելով գնում։ Ասենք զուտ կողքից նայելու համար, եթե նրբությունները, ասենք Վարդան Ղուկասյանի բուրըն կյանքի մի կողմ թողենք, Նիկոլ Փաշինյանի բուրըն կյանքի մի քիչ այլ տիպի մանրամասները մի կողմ թողենք, կողքից նայող մարդուն, ասենք ես բան եմ, չգիտեմ, չեխ եմ։ Չեխի համար տարբերությունը ո՞րն է։ Ոչ մի Ոչ մի ռեալ ոչ տարբերություն մի։ չկա։ Իսկ սա շատ հիվանդագին են իրենք տանում, որտեվ հասկանում են, որ 18 թվի իրենց ֆիասկոն արդեն բացարձակ է։ Ոչ մի տարբերություն գրեթե չկա իրենց եւ այն մարդկանց, ումից իրենք իբրե հայ ժողովուրդը փրկում էին։ Այդքան բան։ Առավել եւս որ հետաքրքրական է, որ հիմա մայիսի 8-ը Թրամփը հայտարարեց հաղթանակի օր, ասաց որ այսօր այդ նշելու եմ առանց Ամերիկայի հետ հաղթանակը չէ՞ ինչ, ինձ ասած իմ ճշմարտություն կա, որտեղ այդ որ Լենդ-լիզի ծավալը նայում ես, ահառելի ծավալը հասկանում ես, որ սովետական միությունը կար, իրոք մեծ հավանականությամբ չէր դուրս գա։ Քանդվեր ուղակի կոչինչանա, որովհետև սոված զինվորը չէր կարող կռվել, փամփուշտ չունեցող զինվորը չէր կարող կռվել, մի խոսքով այնտեղ տանկ չունեցող երկիրը չէր կարող կռվել, ինքնաթիռ չունեցող երկիրը, բենզին չունեցող, ավիաբենզին չունեցող երկիրը չէր կարող հաղթել, իհարկե։ Մենք հələ ազգային ժողովում վերջում կվերադառնանք այնտեղ այդ հետաքրքիր տնտեսական որոշակի հարցի հետ կապված, եթե ժամանակ մնա անպայման, բայց քանի որ կարևոր հարցեր կա, կուզենամ անդրադառնալ։ Ալիևը վաղը կազմակերպում է հանդիպում Իսրայելի եւ Թուրքիայի, ի վերջո կարողացավ դա կազմակերպել, կարծես թե վաղը կազմակերպում է հանդիպում Թուրքիայի եւ Իսրայելի ներկայացուցիչների միջև։ Այստեղ Ալիևը հայտնվել է խոցելի վիճակում իմ ենթադրությամբ, որովհետև ըստ էության, եթե Իսրայելն ու Թուրքիան դառնում են թշնամիներ, ապա Ալիևը հայտնվում է շատ ծանր իրավիճակում, շատ ծանր ընտրության առաջ։ Եվ Ալիևը ես իհարկե վստահ չեմ, որ վաղվա հանդիպումը ինչ որ արդյունք կտա մեծ, այդուամենայնիվ, որովհետև հակասությունները չափից ավելի խորն են, բայց չենք կարող նաև չընդունել, որ Ալիևը շատ ավելի լուրջ խաղի մեջ է մտել եւ շատ ավելի լուրջ գործոն է փորձում դարձնել եւ իրեն եւ Ադրբեջանը ըստ էության, եւ դու ինչ կանխատեսում ունես այս վաղվա հանդիպման հետ կապված։ Շատ ճիշտ նկարագրեցիր, Ադրբեջանը ունի խնդիր Թրամփի հետ, Ամերիկայի հետ կապված ինքը լրջագույն քայլ է անում։ Ուրեմն ինքը ունի երկու մերձավոր դաշնակիցներ, Իսրայելը եւ Թուրքիան, եւ այդ մերձավոր դաշնակիցները գոնե առերևույթ, գոնե այսպես աշխարհի համար թշնամական պետություններ են։ Եթե նայես վերլուծական մամուլը լրջագույն կերպով քննարկվում է հնարավոր իսրայելա-թուրքական պատերազմ։ Ես չեմ հավատում, որ այդպեսի պատերազմ կլինի, իհարկե, բայց միայն հարցը, որ դա քննարկվում է, ցույց է տալիս, թե ինչքան լարված են, որքան լարված են հարաբերությունները։ Եվ Ադրբեջանը շատ բան է, ինքը պիտի Իսրայելին ծախի իրեն որպես պլացդարմ Իրանի վրա հնարավոր հարձակման համար եւ դրանով մեծ հնարավորություններ ստանա այդ թվում Հայաստանի հարցը վերջնականապես լուծելու, դա մի կողմից, բայց մյուս կողմից Թուրքիան այդ պատերազմում ուզած-չուզած գոնե խոսքով պետք է հայտարարի, որ ինքը Իրանի ժողովրդի հետ է, ինչպես հայտարարեց, որ Պակիստանի ժողովրդի հետ է։
հա, Իրանի ժողովրդի հետ է, որ չի կարելի, որ սա բան, որ Իսրայելին, ՄԱԿ եւ այլն պայքարենք, գոնե այդ մասը այդքանը պիտի անի, ես ավելին չեմ ասում, աջակցել, Միանշանակ, կասկածում եմ։ Հա, միանշանակ։ դա նշանակում է, որ Ադրբեջանը երկակի դիրքում է եւ ամենակարևորը, որ Թուրքիան բոլոր դեպքերում էլեկտորալ ժողովրդավարություն է այս կամ այն խնդիրներով։ Ադրբեջանը բացարձակ բռնապետություն է։ Թուրքիայում հանրային կարծիքը ունի արժեք եւ նշանակություն։ Եվ Իսրայելի դաշնակից Ադրբեջանը թուրք ժողովրդի զգալի մասի համար դա մեռած է, դա ոնց ասեմ, դա կորուսյալ եղբայրն է, որը թողեց տունը գնաց ու էլ չի գալու ու պետք չի մեզ տենց եղբայր։ Իսկ դա մեծ խնդիր է, որտեղ իրեն անդադ պետք է հանրային կարծիքը ճնշում գործադրի կառավարության վրա, որ հայերի հետ չլավանան, Հայաստանի հետ հարաբերությունները չվերականգնեն, որ սահման չբացեն, ինքը օգտվում է այդ հանրային կարծիքից նաև, չէ՞։ Ինքը կկորցնի այդ հանրային կարծիքը, այսինքն ինքը կարող է որպես պետության հարաբերություններ հələ ոչինչ չլինի, բայց միջին թուրքը, հա, համարի, որ այդ Ադրբեջանը այդ ինչ երկիր է, որ այդ ինչ երկիր է։ Մեր իսլամ եղբայրներին դրել էին հрьяաները, կոտորում էին, մի հատ չխառնվեցին, հələ մի բան էլ օգնեցին։ Սա խնդիր է իր համար, ու ինքը փորձում է, սա ինձ թվում է իր համար հիմա ամենամեծ հակասությունն է։ Ինքը փորձում է այդ հակասությունը հաղթահարել, սա մեկ։ Երկրորդը, Ադրբեջանը ուզում է դառնալ դոմինանտ պետություն Հարավային Կովկասում։ Նույնիսկ չի համակերպվում 3 գումարած 3 ֆորմատի հետ։ Դա ինքը ուզում է դառնալ դոմինանտ երկիր։ Ուզում է Հարավային Կովկասում հարց լուծել։ Մի գնա Իվանիշվիլի հետ խոսա, մի գնա Փաշինյանի հետ խոսա, Արիմ հետ խոսա, ես կասեմ իրենք կանեն։ Իր իդեալը Հարավային Կովկասի դա է ակնհայտ, որ ինքն է դոմինանտ երկիրը։ Եվ եթե ինքը կարողանա տեսականորեն Թուրքիա-Իսրայել հարաբերություններում ինչ որ գոնե մեղմացման, ջերմացման հասնել, չափավոր իր դերը բարձրանում է միջազգային ասպարեզում։ Այնպես որ սա շատ խելամիտ քայլ է Ալիևի կողմից։ Իսկ ինչ ես կարծում իր կհաջողվի։ նպատակներին հասնելու համար։ Չէ, չեմ կարծում։ Բայց նույնիսկ փորձը Փորձը, ամեն մեկը հիմա չի կարող, ասենք պատկերացրեք երկու երկիր, Իրանը, որի հետ մենք լավ հարաբերություններ ունենք, հա, եւ Ֆրանսիան։ Իրար հետ խնդիր ունենան եւ Երևանը կարող է հրավիրի իրեն գան Փաշինյանը այո Երևան։ բերել։ Հա, դա պատկերացնեք Հայաստանի դերը ոնց է բարձրացնում։ Այո, միանշանակ։ Ես Մենք դա հասկացա։ չենք կարողանում անել, բայց Ադրբեջանը անում է, չէ։ Ես դրա համար շեշտեցի, որ նա խաղացող է դառնում, այո, ես դրա համար շեշտեցի, որ Ալիևը, որտեղ ես տեսնում եմ դա։ Հիմա հետարքրական հարց։ Մակրոնը կանչում է Ալ-Շարային իր մոտ։ Շատերը սա փորձում են վերագրել, որ Նեթանյահուին էր բան, ինչ որ ակնարկ։ Ես այդքան էլ չեմ կարծում, որ ես կարծում ավելի շատ սա քանի որ Ալ-Շարան ինչ եկել էր իշխանության, Էրդողանը շատ մեծ հավակնություններ ուներ Ալ-Շարային միջոցով լավ գումարներ աշխատել ընտանիքի համար, փողերը վերել արևմուտքից, ինքը ուրեմն կառավարել այդ գումարները, շինարարությունները եւ այլ Սիրիայի վերականգնումը, դա միլիարդներ էին, զուգահեռաբար Թուրքիայի ինչ որ տասնյակ միլիարդներ, տասնյակ միլիարդներ, զուգահեռաբար Թուրքիայի տնտեսական վիճակը գիտենք, ոչ միայն անձնական ուրեմն հարստության խնդիր կա այստեղ եւ պետք է մի հետարքիր հանգամանք չես կարծում որ հաշվարկել արևմուտքը ակնհայտորեն հասկացրեց Ալ-Շարային որ եթե դու մնում ես Էրդողանի տակ ուրեմն մեզանից ոչ մի բան չես ստանում եթե դու ուրեմն սկսում ես խոսել մեզ հետ եւ նաեւ սպասարկել մեր շահերը ուրեմն մենք կմտածենք ինչով քեզ օգնենք խնդրեմ Նայեք ինչ մի բան կավելացնեի քո փաստարկներին, նաև հանրային կարծիքը կերակրում է Էրդողանը, որ ես խոսք էի տվել Օսմանյան կայսրությունը վերականգնել։ Առաջի քայլը արեցի Հալեպը եւ այլն, դա Օսմանյան կայսրություն է։ Այդ առումով ինքը նաև հանրային բացի փողից, այստեղ կա հանրային կարծիքը, ընդհանրապես կայսերապար ժողովուրդները, լինի ռուս, լինի թուրք, հա, իրենց կարելի է մի քիչ հացը քչացնել ու մի քիչ դրան ավելացնել բանը, հպարտություն, գոռոզություն, կայսրություն եւ այլն վստանիմ սկալեն եւ դա նաեւ Էրդողանն է կիրառում նաեւ բացի գումարներից հիմա ես լիովին քո հետ համամիտ եմ նա ինչ է կատարում միասնական Սիրիա ես որևէ շանս չեմ տեսնում որ միասնական Սիրիա ինչպես եղել է մինչև քաղաքացիական պատերազմը լինի ակնհայտ է որ լինելու են վերահսկողության գոտիներ
լինելու է Իսրայելի վերահսկողության գոտի, միանգամայն հնարավոր է լինի ֆրանսիական վերահսկողության գոտի, իսկ Սիրիան եղել է ֆրանսիական մանդատ եւ այլն, այնտեղ մեծ կապեր կան, եւ լինելու է ամերիկյան վերահսկողության գոտի, դա քրդերն Եվ իսրայելական, եւ իսրայելական ասեցիր։ իսրայելականը առաջին ասի, դա Հա, դրուզներն են դրուզները, եւ այլն այո։ եւ այո։ Նաև քրդերը այն առումով քրդերը շատ լավ միջոց են Իսրայելի համար ճնշում գործադրել Էրդողանի վրա, որ իրեն խելոք պայի։ Հա, իրենք այսինքն այդտեղ կան։ Եվ խնդիրը իհարկե Ֆրանսիայի մասնակցությունը սահմանափակված է, ավաղ, մի սարսափելի իրողությամբ, որ Սիրիան ապա քրիստոնեացվեց, ինչպես եւ ամբողջ Մերձավոր Արևելքը։ Սիրիայի բնակչության 10%-ը, դա շատ մեծ թիվ է իսլամական երկրի համար, Մերձավոր Արևելքի քրիստոնյաներ էին։ 10%, այսինքն ամեն 10-րդ բնակիչը քրիստոնյա էր։ Կարևոր չի։ Արաբացած ասորի, հայ, Թե հայ, այո։ կարևոր չի։ Հա, 10%-ը քրիստոնյաներ էին, որոնք ունեին ամբողջ իրենց ենթակառուցվածքը, ինքնուրույնություն եւ այլն, իրենց համայնքային եւ հավատքի հարցերին պետությունը չէր խառնվում եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ տարբեր գեոպոլիտիկ խաղերի պատճառով էթնիկ կրոնական զտում եղավ, եւ Սիրիայում հիմա քրիստոնյաներ իհարկե մնացել են, բայց դա արդեն այն թիվը չի, այն ազդեցությունը չի, որ ունեին դրանից առաջ։ Սա Սիրիայի Ֆրանսիայի հնարավորությունները մի քիչ սահմանափակում է, որովհետեւ ինքը ում վրա պետք է հենվեր առաջին հերթին։ Պետք է հենվեր քրիստոնյա բնակչության վրա։ Սա իհարկե գործոն է, բայց ինչև է։ Աշան շատ հետաքրքիր քայլեր է անում, մի տեսակ Թուրքիայից առանձին թվալու։ Դա իրական է թե ոչ, ժամանակը ցույց կտա, բայց ակնհայտ է, որ ինքը սկսել է Իսրայելի հետ նույնիսկ բանակցել։ Այն պահին, երբ որ Թուրքիան եւ Իսրայելը այսպեսի հարաբերություններում են, նա խոսք է տվել որոշակի պայմաններով ճանաչել Իսրայել պետությունը։ Դուք հասկանում եք մահմեդական ֆունդամենտալիստի համար թե դա ինչ քայլ է ճանաչել Իսրայել գոյության նույնիսկ իրավունքը, նույնիսկ բանակցել իրենց հետ, նույն սեղան նստել, ինքը անում է, որովհետև ինքը ուզում է ստեղծել գոնե այն մասը, որ կառավարելու է, ուզում է ստեղծել հիմքեր դրա գոյության համար, որպեսի այն հարվածներ չստանա ոչ միայն որևէ տեղից եւ կարողանա ինքը կառավարել, վերականգնել, շատ ճիշտ ես ասում, այդ գումարները վերահսկել, որոնք գալիս են եւ այլն։ Այդպեսի փորձ կա Գազայում եւ հատկապես Արևմտյան ափին, Պաղեստինում, որ միլիարդներ կերան այդ էլիտան, Ֆաթխը եւ դարձավ չափավոր, նորմալ, նստեց, կշտացավ, այս պատերազմին չի մասնակցում, որովհետեւ այդ գործոնը շատ կարեւոր է։ Եվ այստեղ ես համամիտ եմ, որ Աշան փորձում է դիստանցիա։ Ինձ դա գիտես ինչն է հիշեցնում։ Իրաքի շիաների պահվածքը։ Իրաքի շիաները առաջի փուլում իրենց համարում էին Իրանի ֆիլիալը, բառացիորեն, այսինքն այնպեսի տեքստեր էին ասում, կամ Հեզբոլան ժամանակին Լիբանանում, որ դրանք արդեն ոչ թե ազգային ուժեր էին, այլ դրանք Իրան պետության շարունակություն էին այդ երկրի մեջ, որ կրոնը ազգից կարևոր է, կրոնը հայրենիքից կարևոր է, որ պետք է Իրան շիաները պետություն ստեղծեն Թեհրանից մինչև Բեյրութ, որ պետություն ստեղծեն, բայց կամաց Հեզբոլան ավելի դանդաղ տեմպերով, բայց Իրաքի շիաները սկսեցին հրաժարվել այդ մոտեցումներից, ավելին քննադատել Իրանը, ավելին իրենց լիդերներից մեկը ամենաազդեցիկ ասեց, որ իմ հայրենիքը Իրաքն է, ես պատրաստ եմ իմ հայրենիքը զենքը ձեռքից պաշտպանել Իրանից, եթե տեղը գա։ Նույն միտումն է, երբ որ առաջի փուլում, երբ որ դու կախված ես, փաստորեն քեզ պահում ես որպես branch, որպես ֆիլիալ, այո, բայց կամաց փորձում ես ոտքերի վրա կանգնել եւ քո երկրի ներսում որոշակի դիրք դե զբաղեցնել, որովհետև Էրդողանի տնտեսական վիճակը թույլ չի տալիս, այսինքն դա սպասումներ ունի Էրդողանից, բայց Էրդողանը չի կարող իրեն այս պայն օգնել։ Էրդողանն էլ նույն սպասումներ ունի, ինչ որ նա ըստեյության։ Առավել եւս ես ամենայն բանով պնդում եմ, որ որքան է իսլամական ֆունդամենտալիստը ուժեղ է, ես չեմ պատկերացնում արաբների զգալի մասը նորից համակերպվի, որ թուրքերը խալիֆայությունը դա թուրքերն են։ Ինչու՞։ Իսլամը իրենք են ստեղծել,
իսլամի Ղուրանը արաբերեն է, Ղուրանի լեզուն դա գրական հենց արաբերեն է, հենց որ երբ որ ասում ես գրական արաբերեն, այո, որին շատ քիչ մարդ է տիրապետում, դա Ղուրանի լեզուն է, ինչի պիտի թուրքը կամ պարսիկը կամ ինդոնեզիացին կամ Հնդկաստանի մահմեդականները ղեկավարեն այդ ամեն ինչը, շատ բնական են իրենք հավարում, որ դա լինեն իրենք։ Խալիֆատը պետք է լինի Բաղդադում օրինակի համար, հա, բայց խալիֆատը չպետք է լինի Պորիսում, Ստամբուլում։ եւ միջև շարունակելը հարգելի հետևորդներ, ես մոռացա սկզբից հիշեցնել, խնդրում բաժանորդագրվել Չիբուխչյան live YouTube-յան ալիքին, լայքերը չմոռանաք, տարածեք մեր եթերը որքան կարող եք, բաժանորդագրվեք Արմեն Հովհաննիսյանի YouTube-յան ալիքին, ես նկարագրության միջեղումը կտեղադրեմ եւ կարող եք անցնել հումով ու բաժանորդագրվել նաեւ Արմեն Հովհաննիսյանի ազատարար YouTube-յան ալիքին, կրկին հիշեցնեմ լայքերը, կոմենտները օգնում են եւ ուղիղ տարածումը օգնում են այս եթերի տարածմանը եւ մեր ալիքի զարգացմանը եւ նաեւ դարձեք հովանավոր Չիբուխչյան live YouTube-յան ալիքի Patreon-ում կամ կարող եք աջակցել PayPal-ի տարբերակով, QR կոդերը եղվում են էկրանին եւ նկարագրության մեջ էլ կարող եք անցնել այնտեղով նույնպես գտնել Patreon-ը PayPal-ը։ Շնորհակալ եմ բոլոր հովանավորներին, հիշեք սա ձեր ալիքն է եւ առանց ձեր աջակցության այս ալիքը գոյատևել չի կարող։ Ես մենք խոսեցինք իհարկե Սիրիայի մասին եւ չենք կարող չխոսել Գազայում տեղի ունեցող իրադարձությունների եւ դրա ազդեցությունը Հայաստանի վրա եւ Հնդկաստան-Պակիստան կոնֆլիկտը։ Հետաքրքրական է, որ ամեն ինչ իրենց հետ փոխկապակցված է։ Մենք տեսնում ենք, որ Հնդկաստան-Պակիստան կոնֆլիկտում Հնդկաստանին աջակցում է Իսրայելը, աջակցում է Հայաստանը։ Սա ինչի մասին ես երկար ժամանակ ասում, որ մեր իշխանությունները շուտ վանից պետք է աշխատանք տանեին Իսրայելի հետ, ոչ թե Պաղեստին ճանաչեին իմ տպավորությամբ, ոչ մի բան չստանալով դրա դիմաց Թուրքիայի պահանջով, որովհետև ըստ էության ստացվում է, որ հիմա այս իրավիճակում Իսրայելն ու Հայաստանը հայտնվում են նույն ճամբարում Հնդկաստանի մասով, Թուրքիան եւ Ադրբեջանը ստիպված, Ադրբեջանը իհարկե ստիպված, որովհետեւ ուրեմն ինքը Իսրայելի հետ այստեղ չեր ուզենա հակասություններ ունենալ, բայց հայտնվում են մեկ այլ ճամբարում։ Բայց այստեղ խնդիրը հետեւյալն է. Գազայում կա տեղեկություններ, որ Իսրայելը մեծ, այսինքն արդեն հաստատված փաստ է, մեծ զորահավաք է անցկացնում եւ կան կասկածներ, որ Իսրայելը որոշել է վերջնականապես լուծել Գազայի հարցը, գրավելով ամբողջ Գազայի տարածքը եւ հետո սկսել աստիճանաբար այլ մաքրել, որովհետեւ փաստորեն պարզվում է, որ այդ թունելները այնքան շատ էին եւ անգամ գետնի տակ մի քանի հարկանի, որ Իսրայելի զորքերին իրականում չէր հաջողվել չեզոքացնել հիմնական վտանգը։ Եվ այդ մասին խոստովանում են հենց իրանք իսրայելցիները։ Եվ հիմա մեծ մոբիլիզացիա է հայտարարվել Իսրայելում եւ ենթադրաբար Թրամփի այցից հետո Իսրայելը պատրաստվում է խոշոր լրջագույն ռազմական գործողությունների։ Գումարած, որ հութիների պահվածքը իսրայելցիները անընդհատ կապում են Իրանի հետ, չնայած Միացյալ Նահանգներին այդպես է կապում, բայց հիմա Թրամփը չգիտես ինչի անընդհատ ասում է, որ կարծես թե հութիների հետ պայմանավորվել են, նրանք կապիտուլյացիայի են ենթարկվել, նրանք էլ չեն ուզում, նրանք ուզում են նավերը հանգիստ թողեն, ասում են, եւ այլն։ Ես չգիտեմ որքանով է դա տենց այդպես, բայց երեք ասեց, որ մեծ ուրեմն անոնս ունի անելու մի քանի օրից, այնքան մեծ, որքան այն կարող է լինել, ուրեմն, բայց այսօր արդեն փոխեց մի փոքր ռետորաբանությունը, ասես տեսնենք եւ այլն, եւ գումարած Հնդկաստան-Պակիստան կոնֆլիկտը, որտեղ ակնհայտորեն Չինաստանի մատը խառն է, որտեղ ակնհայտորեն ինչ որ մեկին պետք է գրգռել այդ կոնֆլիկտը, ես խնդրեմ անդրադառնալ որքանով, որտեղ տպավորությունը, այսինքն ես չեմ բացառում նաեւ որ այս խառը իրավիճակից օգտվելով, քանի որ Միացյալ Նահանգները, որտեղ ընտրվելուց առաջ Թրամփի ես այդպիսի կասկած հայտնեցի, որ ըստ էության Միացյալ Նահանգները կարող է եւ գնալ այնպիսի ճանապարհով, որ եթե ուզում եք մեկը մյուսին ուտել, այսինքն քաոս ստեղծել, լավ հարց չկա, մենք կփորձենք այդ քաոսը կառավարել, հա, ենթադրաբար։ Այսինքն ոնց որ եղավ երկրորդ աշխարհամարտի տարիներին, չի մասին խոսում էինք, հա, այդ լենդ-լիզ եւ մնացած եւ ամեն ինչ, հա։ Այսինքն չի բացառվում, որ այդպիսի սցենար լինի, այսինքն նորից սկսվեն օջախներ, դա վերածվի մեծ պատերազմների, հետո ավելի մեծ պատերազմի համաշխարհային գուցեև չի բացառվում։ Եվ ըստ էության Միացյալ Նահանգները հասկանալով, որ չի կարողանում լուծել այդ կոնֆլիկտները, ուղղակի թողի ինքնաոսի եւ սկսի կառավարելի դարձնել, այսինքն քաոսը։ Հիմա այս իրավիճակում ըստ էության ում էր պետք Հնդկաստան-Պակիստան կոնֆլիկտը,
Գուցե Հնդկաստանին էր պետք, որը հասկացավ, որ բոլորը ուժով կարողանում են հարցերը լուծել, ինքն է վերջնականապես փակի այդ կոնֆլիկտը, բնականաբար, չէ, ես ուղղակի տարբերակ եմ, ես էլ այդ տարբերակին չեմ հավատում, կամ Չինաստանին էր պետք, որը ակտիվացրեց Պակիստանին, հա, իր հիմնական ապագա մրցակցին Ասիայում խփելու համար, թույլատնելու համար, եւ նաեւ այսպես Միացյալ Նահանգներին ներքաշելով նոր գլխացավանքի մեջ, կոպիտ ասած, խնդրեմ այս եւ ինչպես սա ինչ նոր մարտահրավերներ են վերցնում, որովհետեւ չմոռանանք, որ նաեւ Իրանի հարցով ակնհայտորեն հութիների հետ կապված խնդիրը Իսրայելը եւ ոչ առանց հիմքի կապում է իրանցիների հետ, որ հրթիռները մատակարարում են իրանցիները, որ այդ ինչ տեխնոլոգիաներ հութիներ ունեն Իրանից են ստանում եւ այդտեղ անհիմն չի։ Եվ միևնույնն է Թրամփը նույնպես այսօր ասաց, որ Իրանը չի կարող ունենալ միջուկային զենք, կրկնեց դա, որ մենք չենք ուզում վնասել Իրանին։ Բայց միջուկային էներգետիկա կարող է ունենալ։ Կարող է ունենալ, բայց պետքա, բայց Ռուբիոն ասաց, որ ես Ռուբիոյի հարցազրույցի պետքա ներկրի այն երկրից, որը ընդ որում հարստացնել, ասում է, կարող է միայն այն երկիրը, որը ունի միջուկային զենք։ Եվ կարող է ներկրել որևէ այդ երկրից եւ ունենալ միջուկային։ Խնդրեմ, ինչի կարող է վերածվել այս ամենը, եթե մենք վերցնում ենք Գազա, Իրան եւ Պակիստան, այսինքն գլոբալ հարավի այսպես մի լուրջ հատվածում մենք ունենում ենք լրջագույն պայթյուն, որը ըստ էության նաեւ մեր հարևանությամբ է եւ մեր դաշնակիցների հետ կապ։ Օրինակ Հնդկաստանի հետ կապված մենք ուղիղ զենքի մատակարարում ունենք, այսինքն դա կարող է ազդել եւ այլն եւ այլն։ Խնդրեմ։ Ինչ վերաբերում է Իսրայելի մասով, այդտեղ կա մտավախություններ, եթե պանիկա բառը չօգտագործեմ, որ Թրամփը, որը լիովին իրենցն էր, ես նկատի ունեմ Նետանյահուի կառավարությունը, որովհետև այսպեսի կա միտում, որ Իսրայելի ձախերը եւ լիբերալները սերտորեն կապված են ամերիկյան դեմոկրատների հետ, իսկ աչերը եւ ծայրահեղ աչերը կապված են հանրապետական կուսակցության հետ։ Ծայրահեղ աչերը կապված են կոնկրետ Թրամփի եւ իր շրջապատի հետ։ Եվ կար բան, որ այդ տանդեմը եկել են Ամերիկայում նմանը զնմանին, հա, եւ Նետանյահուն Իսրայելում։ Ես հիշեցնեմ, երբ որ Բայդենը հաղթեց ընտրություններում նախորդ, իր առաջի պահանջներից մեկը, որ Իսրայելը փոխի ընտրություններ անցկացնի, փոխի վարչապետին, որտեղ Նետանյահուի հետ աշխատել նույնիսկ նա չէր ուզում։ Այդտեղ ասում են նույնիսկ անձնական կան կադրեր իրենց բանավեճի դեռ սենատոր Բայդենի ժամանակ։ Իսկ Թրամփի հետ կարծես ամեն ինչ լավ էր, յուրային են, նույն գծի մեջ են եւ այլն, թվում էր թե բայց Թրամփի ադմինիստրացիայի ցանկությունը Իրանի հետ լեզու գտնելու եւ խաղաղություն հասնելու եւ դիլ, հա, այդ ունենալու ինչ որ գործարք ինչ որ բան բերել է որոշակի պանիկայի Իսրայելում եւ ես կարծեմ, որ Նետանյահուն պարզապես պատրաստվում է ձև գտնել, կստացվի թե չէ չգիտեմ, տապալել հնարավոր խաղաղությունը, հա, Մերձավոր Արևելքում, ուղղակի գնալով էթնիկ զտման վերջնականացման, որտեղ որտեղ մտնի Իսրայելի զորքը, այնտեղ պաղեստինցի չի մնա, դա իրենց դրվածքն է։ Իրենք արդեն հասկացել են, որ ով որ իրենց չի աջակցում, չի աջակցի։ Եվրոպան կորած է իրենց համար, իրենք դա արդեն հասկացել են։ Հա, չգիտեմ, Ավստրալիան կորած է, այս կորած է, այն կորած է, Ամերիկայում ինչ որ շրջանակներ կան, որ իրենց ուզած-չուզած կաջակցեն։ Եվ իրենք գտնում են, որ այդքանը բավական է։ Նետանյահուի ես կարծեմ, որ դա կործանարար կլինի Իսրայել պետության համար, բայց պարտադիր չի, որ Նետանյահուն Հովհաննեսյան Արմենի հետ համաձայն լինի, ինքը գտնում է, որ դա ինքը պատմական կարևոր գործ է կատարում եւ այդ արկածախնդրությանը պատրաստվում է։ Այսինքն ամեն ինչ անելու է Իսրայելը, սկսած ռազմական գործողությունից մինչև դավադրական, չգիտեմ, լրտեսական, ֆինանսական, չգիտեմ, մամուլը օգտագործելով, որը վերահսկում են եւ այլն, որպեսզի տապալի հնարավոր գոնե ջերմացումը համատական ջերմացումը Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ, որը այստեղ մեր շահերը օրինակ Նետանյահուի հետ չեն համընկնում, կարող են հարցեր լինել Հնդկաստանը։ Մեր ընդհակառակ է, որքան Իրանը լավ լինի արևմուտքի հետ, այնքան Հայաստանի ձեռնտու է։ Որքան ավելի որտեվ ինչի, բացի նրանից որ ռեգիոնը ավելի ապահով է դառնում, Ադրբեջանի դերն է իջնում։ Որքան Իրանը ընդունելի է արևմուտքի համար, Ադրբեջանը իր հակաիրանականությունը չի կարող ծախել այդ արևմուտքի վրա։ Մեզ հակառակն է այստեղ ձեռնտու, Նետանյահուի ռեժիմին ձեռնտու է հակառակը։
Եվ այստեղ այո, Կներես մենք Արմեն ջան, բայց հայտնվել ես այստեղ Տրամպին տեսնելով Տրամպի քաղաքականությունը ոչ մի շանս չունի Նեթանյահուն, եթե չալմեկավոր եմ ասում իրենց, որտեվ իրանք այդպես են, այսինքն եթե այդ իշխանությունը այաթոլաների իշխանությունը գնա իրոք կոմպրոմիսի։ Ոչ մի շանս չունի, որտեվ Տրամպը իրոք հիմա չի համաձայն եմ։ ուզում որևէ պատրոն կրակի, Տրամպը ուզում է խաղաղ ճանապարհով հաղթանակներ։ Ես դա համաձայն եմ, բայց այստեղ էլ է խնդիր, որովհետև այդ այաթոլաներն էլ են խնդիր, որովհետև բան են, իրենց տրամաբանությունը ու իմ ու քո տրամաբանությունը դրանք լրիվ տարբեր բաներ են։ Այդ էլ է Կներես խնդիր, եւ շատ լուրջ համաձայնի, եթե ռիսկ է։ այաթոլաները ունեցան միջուկային զենք, Հայաստանի համար դա հեչ լավ չի, ինչպես եւ ողջ աշխարհի համար, այսինքն մենք մի հատ էլ պատոհաս ունենալու ենք մեր շուրջը, հասկանում ես, չէ, այսինքն ռեալ։ Ընդհանրապես ինձ համար միշտ տարօրինակ է հայ-իրանական համակրանքը որպես պետություն էր, որպես հարև լեովին իմ համար համաձայնելի, ես համաձայն եմ, հասկանալի է, ես դրա մի մաս եմ, բայց մեր Հայաստանում նույնիսկ կան մարդիկ, որոնք լինել գոնե խոսքի վրա լինելով քրիստոնյա կամ ագնոստիկ աթեիստ կարևոր չէ, այստեղ այս պահին այնպեսի մի մեծ համակրանք ունեն այաթոլաների ռեժիմի օրոք, ես միշտ ինձ հարցնում եմ, ասեմ, իսկ եթե մեր տերտերները սկսեն մեզ կառավարել, այսինքն պետություն չլինի, տերտերներ լինեն, քո դուրը կգա, ես սկսում եմ մտածել արդեն այդ ուղղությամբ։ Դե ասում եմ, նույնն էլ այնտեղ է, դրա լավը որն է, այդ կառավարման ձևի լավը որն է, հասկաս։ Դա միջնադարում եղել է եւ այլն, բայց 21-րդ դարում այդպես ոնց կարող է լինել, չէ՞։ Եվ այստեղ խնդիր կա։ Հիմա ինչ վերաբերում է Հնդկաստան, Պակիստան, ակնհայտ է, որ այդ հարցը լուծում չունի։ Չեն կարող մի երկիր, որ ունի 1 միլիարդ 200 միլիոն բնակիչ եւ մի երկիր, որը, չգիտեմ, 150-ի կարգի արդեն չեմ հիշում ինչքան ունի, 200-ից ավել է Պակիստանը, արդեն 200-ից ավել, հա, հա։ ինչ որ մի հարց լուծեն, որի ուրեմն այդ հարցի այսպես կոչված լուծման տարածքում ապրում են միլիոնավոր եւ միլիոնավոր մարդիկ, սա վերջնականացը կարող են իրար կներեք կոտորել տասնամյակներով գետնին հավասարեցնեն մեծ տարածքներ, բայց լուծում չունի այս խնդիրը։ Նկատի ունեմ ուժային լուծում, այդ խնդիրը չունի։ Այստեղ նույնիսկ դեմոգրաֆիան արդեն դեր է խաղում։ Ուրեմն այստեղ հարցը, որ Հնդկաստանը չէր կարող, ինքը շատ լավ կոմֆորտ ապրում է, ինքը ասում է, որ Կաշմիրը իմն է, այն մասը, որը Պակիստանինն է, նրանք ասում են, ոչ այն մասը, որը բանը էլ մերն է։ Միջազգային կարծիքը ավելի Հնդկաստանի կողմն է հակված, ավելի շատ են երկրները, բացի իսլամիստական երկրներից, որոնք Հնդկաստանի Բայց կարծիքը այնտեղ ավելի Չինաստանն հիմնավոր։ էլ վեճ ունի Հնդկաստանի այդ նույն մասում։ Այո, իհարկե։ Այո, Հնդկաստանի, Չինաստանը տարածքային վեճեր ունի Վիետնամի հետ, տարածքային վեճ ունի Հնդկաստանի հետ, տարածքային վեճ ունի բոլորի հետ, տարածքային վեճեր ունի, այնպես Չինաստանն էլ մի հետաքրքիր դառնող պետություն է։ Եվ ավելին ասեմ, չինացիները բանը կոմունիստների մի մասին, իսկ կոմունիստները բավական ազդեցիկ էին 20-րդ դարում Այո։ Հնդկաստանում, մի պակար, որ հիմնական ընդդիմությունը կոմունիստներն էին երկրում, Հնդկական ազգային կոնգրեսին, կոմունիստների մի մասին կարողացան այնպես իրենցով անել, որ նրանք հայտարարեցին, որ հնդո-չինական կոնֆլիկտում ճիշտ է Չինաստանը եւ սխալ է Հնդկաստանը։ Այսինքն մեր բաներն էին, էլի, կան չէ, այդպեսի մենք կերպարներ ունենք։ Այսինքն այդ առումով Չինաստանը փորձում էր ազդել նույնիսկ Հնդկաստանի վրա։ Հիմա նայեք ինչ է կատարվում։ Չինաստանը մեծ խնդիրներ ունի, որտեղ այս տարիֆների ստիպելու են կապիտալին ամերիկյան, երկու ձև գտնել։ Մեկը այն ինչ որ Տրամպը ասում է, ինչը ես չեմ հավատում, որ մեծ ծավալով իրականանալի է, ինչ որ առանձին դեպքեր կունենանք, որ բիզնեսը վերադառնա Ամերիկա։ Սա լավագույնն է։ Իսկ երկրորդ տարբերակը գտնել այնպեսի մի ծակ, որտեղ տարիֆները 120% չեն, 130% չեն, գոնե 20% են լավ։ Եվ այդպեսի հոյակապ հնարավորություն է Հնդկաստանը։ Տարածքային լոգիստիկ տեսակետից համարը նույն տեղում է եւ այլն։ Իսկ հիմա հնդիկները աշխարհի լավագույն ծրագրավորողներից են, ընդհանրապես համարվում է, որ հնդիկները մաթեմատիկայի եւ այլն առումով ֆենոմենալ ունիկալ ազգ են։ Եվ նույնիսկ Միացյալ Նահանգներում լավագույն ծրագրավորողների զգալի մասը հնդիկներ են։ Այսինքն կա
խելացի մարդիկ, հա, պետք է կրթել եւ այլն, կա պետության աջակցություն, իսկ մոդի կառավարությունը պրոկապիտալիստական է, իրենք ազատ տնտեսության կողմնակիցների տարբերություն հնդկական ազգային կոնգրեսի, որը ավելի հակված էր պետական կապիտալիզմի, սրանք մասնավոր սեփականության կողմնակից են։ Ամեն կերպ հարկերն են իջեցնում, խրախուսում են եւ այլն։ Հա, կա եւ ինչու չտեղափոխվել Հնդկաստան։ Apple-ը առաջին ծիծեռնակն է։ Apple-ը իր բոլոր արտադրությունները տեղափոխում է Հնդկաստան, այսինքն սրանց հետո երբ որ մենք առնենք ով որ առնի iPhone եւ այլն, պիտի իմանա, որ ինքը առնում է Հնդկաստանում արտադրված, ասենք 1 տարից 2 տարուց iPhone, այլ ոչ թե Չինաստանում արտադրված է, որը համոզված են որակի բան է առումով որևէ բանով հետ չի լինի։ Եթե ոչ ավելի լավ է։ Հա, եւ Չինաստանը հայտնվում է այսպեսի բանի մեջ, ակցանի մեջ, պատկերացնում եք, մի կողմից տարիֆներն են իրեն խեղդում, մյուս կողմից կապիտալը գնում է դեպի Հնդկաստան եւ մոդին էլ ասում է արեք, ես ձեզ սպասում։ Եվ այսպես ինչ անել։ Պետք է ապակայունացնել Հնդկաստանը։ Պետք է Հնդկաստանը դառնա այնքան անկայուն երկիր, որ կապիտալը, ասենք, ես չեմ, դու ես կամ որևէ մեկը կասի ախպեր, ես այդտեղ ներդրում անեմ, որ ինչ լինի։ Ներդրում անեմ Հնդկաստանում, որ ինչ լինի, պատդ կռիվ, պատերազմ, չգիտեմ, չէ, անկայուն երկիր է։ Մենք գիտենք, որ կապիտալը սիրում է կայունություն։ Նույնիսկ ավաղ մեկ-մեկ ազատությունների հաշվին ինչի կարևորը կայուն լինի, չէ կանոններ լինեն խաղալ։ Եվ Չինաստանը ունի տեսավ, որ կա Պակիստան։ Չինաստանը տեսավ, որ կա Պակիստան։ Եթե մոդին այդ ահաբեկիչական ակցիան, ասենք մի տեսակ ուժեղ ռեակցիա չտար, ինքը կորցներ իշխանությունը մյուս ընտրություններին, կգար հնդկական ազգային կոնգրես եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն դիմությունը կգա։ Սա մի կողմից։ Եթե մոդին պատասխան է տալիս այնպես ինչպեսին հիմա տալիս է, ուրեմն պատերազմ կարող է լինել, էսկալացիա եւ Հնդկաստանը կորցնում է իր գրավչությունը որպես կապիտալի ներդրման դաշտ տարածք։ Եվ ակնհայտ է, որ համար մեկ շահառուն այդ կոնֆլիկտի Չինաստանն է։ Հիմա ով է կանգնած Պակիստանի հետևում։ Բաց այդ իրենց աջակցությունը հայտնել են իրենց հենց ոնց ասում են թղթով դաշնակիցները, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իրենք հա, որտեղ իրենք թղթով ամեն ինչով դաշնակիցներ են։ Մենք ասում ենք Ադրբեջան, Թուրքիա, դա երրյակ է։ Ես տեսա, որ Չինաստանին շնորհակալություն էր հայտնել ինքնաթիռների համար ռազմական, որով իրենք իբր ոչնչացրել են 5 հատ հնդկական ինքնաթիռ։ Ես այդպիսի մի լուր տեսա։ Այո, ըստ որում իբր թե ոչնչացրել են ֆրանսիական նորագույն ինքնաթիռները, ինչը ես բան չի, ֆրանսիական ռազմարտունաբերության հաշվին չեմ ապրում, ես չի որ իրենց գործակալն եմ։ Մի տեսակ F-16-ից ավելի նոր ինքնաթիռներ են, իրենց հնարավորություն շատ ավելի։ Դրանք համատել են, որքան ես գիտեմ, այ կարենը լիներ, ավելի ճիշտ կասել F-35-ին, ու այսպես դնել մի օրում մի քիչ ինչ-որ մի բան են չի, լավ է թողենք հետո կպարզվի ինչ էր։ Հա, եւ ակնհայտ է, որ Պակիստանն ստանում է իսլամիստական որոշ երկրների, որոնց համար մեկ է, որ ասում է ցանկացած կռվում մերոնք ուր են, ասենք չգիտես, երկու անծանոթ մարդ են կռվում, ասում է այնա մահմեդական է։ Հա, ուրեմն ես իրա կողմից եմ։ Ես բան եմ, ոնց որ ես մանկուց ֆուտբոլի եթե չեմպիոնատ եմ նայել, եթե մի կողմը Թուրքիա եղել, միշտ մեր ընտանիքում բոլորս, այսինքն ստե կարևոր չի ով է խաղում, ինչ է անում եւ այլն։ Կա իսլամական գործոն, որ մեկ իսլամական երկիր եւ մեկ ոչ իսլամական երկիր իրար հակել են։ Ուրեմն ես պետք է գոնե մի հատ հայտարարեմ, որ Պակիստանը ճիշտ է։ Այդ միտումը միշտ լինելու է։ Հայ-ադրբեջանական նույնիսկ կոնֆլիկտում կա այդ միտումը, արեք ճիշտ է խոսենք։ Բայց դա իրական օգնություն չի։ Այդ երկրները չեն գալու, Պակիստանի կողքը չեն կանգնելու, պակիստանցիների ոնց ասած վերքերը չեն բուժելու, ոչ իմանով իրենց չեն օգնի։ Ով կարող է իրենց օգնություն տալ ռեալ։ Չինաստանը, Ադրբեջանը ֆինանսական նավթային գումարների հաշվին, Թուրքիան ինչ որ իրեն մոտ արդեն գոյություն ունեցող զինատեսակների մի մասը դա թուրքերի պակիստանցիներին, հա, ըստ որում ֆինանսեր չի կարող տալ։ Հաշվի առնելով, որ Պակիստանը բոլորից ավելի մեծ է,
Եվ այսինքն ավելի ամենազինվածն են, ինչ ասեմ։ այո, ես չեմ կարծում, ասենք 10 միլիոնայից Ադրբեջանը, եթե իրենք 10 միլիոնը չկան, այդուամենով իրենք հայտարարում Ավելին են, ասեմ, կարող Թուրքիան է կա 220 հակապակիստանյան միլիոնից ավել Պակիստանին ինչ որ բան օգնել էլի։ հակապակիստանյան շատ մեծ սենտիմենտներ կան Թուրքիայի բնակչության մոտ, որովհետև պակիստանցի բաները, ոնց որ մեր մոտ են ասում, էմիգրանտներ լցվել են Թուրքիա, եւ կա ահավոր բան, այսպես ժողովրդի մեջ հակապակիստանյան սենտիմենտներ կան, զգացմունքներ կան։ Դրա հետ էլ պետք է Էրդողանը հաշվի նստի, որ ժողովուրդը այդ չի ուրախանա, եթե եւս ասենք 3-4 միլիոն պակիստանցի փակստական գա տեղավորվի Թուրքիայում։ Էսպայն էս է վիճակը։ Իհարկե երկարատև պատերազմը ձեռնտու չի Հայաստանին, որովհետև լոգիստիկ եւ մեր զենքերի եւ այլն ոչ թե Հնդկաստանը մեզ կլքի, նա բնական է, որ պատերազմող երկիրը առաջին հերթին մտածելու է իր մասին։ Իհարկե։ Ոչ ոք այստեղ չի կարող, որովհետև հարց չի կարող ցակել, որ այդ եթե նա նույնիսկ այս բաժակը պետք է Հայաստան ուղարկի, ինքը պետք է նայի պատերազմում Էսպանիան իրենց բաժակը պետք է թե չէ։ Իհարկե։ Կամ վաղը պետք է լինի թե չէ։ Վաղը պետք է շատ նորմալ տրամաբանություն։ Դրա համար մեծ ձեռնտու է, որ այս կոնֆլիկտը ավարտվի արագ, այստեղ հաղթող պարտվող չի լինելու, որ Հնդկաստանը լիովին իրավունք ունենա ասել, որ ինքը հաղթեց, կասկածեմ, որ Պակիստանն էլ է հայտարարելու, որ ինքը հաղթեց։ Հա, չէ, դե Հնդկաստանը մի քանի գլուխառավելություն ունի, բայց դե երկուսն էլ միջուկային տերություն է, եկեք չմոռանանք հարգելի հետևորդներ։ Շնորհակալ եմ Արմեն ջան քո ժամանակի համար, ինչպես միշտ հետաքրքիր էր քեզ հետ։ Բաժանորդագրվեք Չիբուկչյան լայվ YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք Արմեն Հովհաննիսյանի YouTube-յան ալիքին, տարածեք այս եթերը որքան կարող եք, կարծում եմ հետաքրքիր էր։ Նաև դարձեք հովանավոր Չիբուկչյան լայվ YouTube-յան ալիքին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Արմեն Հովհաննիսյանին եւ մինչեւ նոր շուտապույտ հանդիպում, հարգելի հետևորդներ։